Հայաստանում ժողովրդագրական իրավիճակի բարելավման առողջապահական ասպեկտները թեմայով քննարկումը մեկհարկի տակ էր հավաքել ոլորտի մասնագետներին։ Կոնֆերանսի ընթացքում խոսվեց հիմնական ցուցանիշների մասին, որոնք ազդում են ժողովրդագրական տվյալների վրա։ Մասնագետները մտահոգված են, քանի որ Հայաստանում նվազել է ծնելիության մակարդակը։ Նրանք ներկայացրին տարբեր ծրագրեր, որոնց նպատակը երկրում ծնելիության մակարդակի բարձրացմանը նպաստելն է։ Դավիթ Մելիքնուբարյանը նշեց, որ պետությունը մեծ աշխատանքներ է տանում կանանց շրջանում անպտուղ ցանդեմ պայքարի շրջանակում։ Նրա ներկայացմամբ ծրագրով առաջարկվում է համակարգված ռազմավարական մոտեցում ցուցաբերել նաև տղամարդկանց։ Այս աշխատանքները դառնեն ավելի ինստիտուցիոնալ, քննարկման դրնի ժողովրդագրական իրավիճակի մասին առանձին օրենք ունենալու անհրաժեշտությունը, որը որ արդեն այս աշխատանքները կդարձնի սիստեմատիկ, ինստիտուցիոնալ և դրան կախված չեն լինի այս կամ այն գործոններից։ Վերջին շրջանում պետական կառավարման համակարգը մեծ ուշադրություն է դարձնում ժողովրդագրական վիճակի բարելավմանը։ Մասնագետները նշում են, ժողովրդագրական ցուցանիշների բարելավումը յուրաքանչյուր երկրի կարևորագույն անվտանգության երաշխիքներից մեկն է։ Մեր երկրում ապրող մարդկանց շրջանում մեր լուման ունենանք այդ գործում, որ ժողովրդագրական վիճակի բարելավումը, շատ երեխաներ ունենալը, առողջ ապրելը, մահը կանխարգելելը, հետաձգելը, դա դառնա համազգային գաղափարախոսության կարևոր բաղադրիչներից մեկը։ Ժողովրդագրական վիճակի բարելավմանը նպաստելու համար մասնագետներն առաջարկում են ծրագրեր, որոնց նպատակը վաղաժամ մահացության դեմ պայքարն է, քանի որ վերջին շրջանում վաղաժամ մահացության դեպքերն աճել են։ Որպես առաջին քայլ, մասնագետների կարծիքով պետք է ստեղծվի օրենք, այնուհետև ստեղծվի հնգամյա ռազմավարություն, որտեղ մանրամասնորեն բոլոր քայլերը կքննարկեն։ Ըստ մասնագետների, խնդրի լուծումը հասնելու համար առողջապահական ոլորտի բարեփոխումները բավարար չեն, անհրաժեշտ է նաև փոփոխություններ սոցիալական, կրթական և այլ ոլորտներում։ Ռիտա Մնացականյան, Գոռ Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։